Հարգելի հայրենակիցներ, միջազգային հարաբերություններում կարևոր գործ ունի երկրի ընկալելի և կանխատեսելի լինելը։ Անկախ այն հանգամանքից, դե գաղափարական կամ քաղաքական ուղղվածության առումով ինչ առաջնահերթություններ կամ նպատակներ է ստրճակում, և դա որքանով է հաճո հարևաններիդ կամ առասրակույտ հարաբերությունների առանջության դաշտում գտնվող միջազգային այլ սուբյեկտներին, մեկ է, կարևորը բոլոր իրավիճակներում սկզբունքներ ունենալն ու դա պահպանելն է։ Հիմա ինչ է կատարվում մեր երկրում։ Առավոտյան արթնանում ես ու պարզում, որ քո երկիրը սարեցել է իր հարաբերությունների այն ռազմաքաղաքական դաշինքին, որտեղ գտնվել կամ գտնվում ես։ Ուզում ես հասկանալ, թե ինչ է կատարվում։ Մեկ էլ տեսնում ես, ՀԱՊԿ-ն արձագանքում է, որ նման դիմում չի ստացվել։ ՌԴ պաշտոնյաներից մեկը խոսում է այն մասին, որ փորձում են հասկանալ, թե ինչ է կատարվում, բայց նորություն չունեն, իսկ հայաստանյան իշխանությունը ներկայացնող անձին կամ իրավասու կառույցները որևէ կերպ չեն պարզաբանում իրական իրավիճակը։ Այստեղ խնդիրը ամենևին դեռ այն չէ, թե ով և ինչքանով իր պարտականությունները կատարում կամ չի կատարում, ով որտեղ իշ պատասխանատվությունը և ինչի հետևանքով է ՀԱՊԿ-ի կամ Ռուսաստանի հետ հարաբերությունները մոտիկանում զրոյական կետին։ Ասած զուտ հարաբերությունների այն նշաձողի մասին է, որն այսօր առկա է մի երկրի հետ, ով այս տարածաշրջանում ոչ միայն դերակատար է, և նրա հետ հարաբերությունները փչացնելը կամ գետին հավասարեցնելը անշուշտ չի բխում հայության հավական շահերից, նույնը վերաբերում է օրինակ Ֆրանսիայից կամ Հնդկաստանից մատակարվող սպառազինությանը կամ ռազմական տեխնիկային։ Տպավորություն ունեմ, որ հատուկ ընտրված անձին կամեն ինչ անում են Հայաստանի համար կարևոր ռազմական գնումների թեմա տանել աշխարհակահաղական դիմակայությունների դաշտ։ Եթե նույն այդ գնումները լիներ մեկ այլ կանխատեսելի իշխանությունների պարագայում և թեման սուր ընկալող սուբյեկտները ճիշտ և անկեղծ հարաբերություններ լինել, ապա թեման այս ցավալի շարարկումների դաշտ չէր մտնի։ Պարզացած բոլորը կընկալ էին, որ ադրբեջանական սպառանլիքների և ուժի կիրառման շանտաժին դիմակայելու համար Հայաստանը որտեղից հասցնում, զենք զինամթերք է գնում, և դա ուղղված է ոչ թե բարեկամ կամ դաշնակից երկրի տարածաշրջանային շահերի դեմ, այլ սեփական պաշտպանողականությունն ուժեղացնելու և ամրապնդելու համար է։ Հայաստանը ընկավ, որովհետև երկրի ղեկստանձնեցին արկածախնդիրներ, ովքեր սեփական շահն ու իշխանությունը ամենից վեր են համարում։ Մարդիկ, ովքեր ինքնիշխանության անվան տակ ում թրի տակով ասես չանցան, ում ասես չերկրպագեցին, իսկ գինը տանուլ տված հայրենիքն է։